Տնային աշխատանք, անգլերեն, 4-րդ դասարան, դաս 11-ա. Adjectives. Ածականներ. Degrees of comparison. Համեմատության աստիճաններ. Comparative degree. Համեմատության աստիճանները. Nice, nicer. Գեղեցիկ, ավելի գեղեցիկ. More, beautiful. Շատ գեղեցիկ. Superlative degree. Nice, nicest, most beautiful. Ինչպես են կազմում ածականի համեմատության աստիճանները անգլերենում? Սովորաբար ածականին ավելանում է ER, այսինքն տրված վերջավորությունը. Nice, գեղեցիկ, ավելի գեղեցիկ ասելու համար nicer. Իսկ եթե ածականը բազմավանկ է, օրինակ beautiful-ի դեպքում, չեն կարող ասել beautifuler, գեղեցիկ չի հնչում. Ունենք more տարբերակը, որը ավելանում է բառի սկզբից. More beautiful, ավելի գեղեցիկ. Ածականի գերադրական աստիճանը կազմելու համար ածականին ավելացնում ենք est, nice, nicest կամ most, եթե ածականը բազմավանկ է. Study the chart. Սովորեք աղյուսակը. Աղյուսակում տրված են ածականի դրական, համեմատական և գերադրական աստիճանները. Cold, ցուրտ, colder, ավելի ցուրտ, coldest, ամենա ցուրտ. Hot, տաք, hotter, ավելի տաք, hottest, ամենա տաք. Warm, շոգ, warmer, ավելի շոգ, warmest, ամենա շոգ. Right, պայծառ, writer, ավելի պայծառ, writers, ամենա պայծառ. Big, մեծ, bigger, ավելի մեծ, biggest, ամենա մեծ. Small, փոքր, smaller, ավելի փոքր, smallest, ամենա փոքր. Large, ընդարձակ, larger, ավելի ընդարձակ, largest, ամենա ընդարձակ. Young, երիտասարդ, younger, ավելի երիտասարդ, youngest, ամենա երիտասարդ. Old, ծեր կամ հին, older, ավելի ծեր կամ ավելի հին, oldest, ամենա ծեր կամ ամենա հին. New, նոր, newer, ավելի նոր, newest, ամենա նոր. Happy, երջանիկ, happier, ավելի երջանիկ, happiest, ամենա երջանիկ. Irregular adjectives, անկանոն ածականներ. Անկանոն ածականների դեպքում բառը փոխվում է հիմնովին. Դրական աստիճանում դրանք ունեն այլ ձև, համեմատականում այլ ձև, գերադրականում բոլորովին այլ ձև. Good, love, better, ավելի լավ, best, լավագույն. Bad, bad, worse, ավելի վատ, worst, ամենա վատ. Much, շատ, more, ավելի շատ, most, ամենա շատ. Many, դարձյալ շատ, more, ավելի շատ, most, ամենա շատ. Remember, հիշեք. Large, ընդարձակ, larger, ավելի ընդարձակ, largest, ամենա ընդարձակ. Բայց, happy, որը վերջանում է y տառով, happier, y-ը ձևափոխվում է i-ի, և happiest, ավելի երջանիկ և ամենա երջանիկ. Hot, տաք, hotter, երկու t-ի է դառնում. Hottest, ավելի տաք և ամենա տաք. Բաղաձայնով վերջացող միավանք բառերում բաղաձայնը կրկնում ենք. Mind, today is warmer,
than yesterday. Ածականի համեմատության աստիճանը կազմող նախադասություն է. Այսօր ավելի շոգ է, քան երեկ. Don't forget, մի մոռացեք, to use the with superlative degree. Գերադրական աստիճանի հետ մշտապես օգտագործում ենք the հոդը, որոշյալ. Վարժություն 1. Read and practice. Կարդացեք և վարժվեք. My mother is young. Իմ մայրը երիտասարդ է. But Tom's mother is younger. Բայց Թոմի մայրիկը ավելի երիտասարդ է. Spring is colder than summer. Գարունը ավելի ցուրտ է, քան ամառը. Mary is the youngest in our family. Մերին ամենաերիտասարդն է մեր ընտանիքում. Your dress is the most beautiful. Ձեր զգեստը ամենագեղեցիկն է. This book is more interesting than that book. Այս գիրքը ավելի հետաքրքիր է, քան այն գիրքը. My sister's room is larger than my room. Քրոջս սենյակը ավելի ընդարձակ է, քան իմ սենյակը. The room of our parents is the largest in our house. Իմ ծնողների սենյակը ամենաընդարձակն է մեր տանը. Winter is the coldest season. Ձմեռը ամենացուրտ եղանակն է. Summer is the hottest season. Ամառը ամենատաք եղանակն է. Our house is more comfortable than your house. Մեր տունը ավելի հարմարավետ է, քան ձեր տունը. Բաժություն 2. Look at the chart and write the comparative and the superlative forms of the adjectives. Նայեք աղյուսակին և գրեք տրված ածականների համեմատական և գերադրական աստիճանները. Big, bigger, biggest. New, newer, newest. Happy, happier, happiest. Young, younger, youngest. Beautiful, more beautiful, most beautiful. Comfortable, more comfortable, most comfortable. Good, better, best. Small, smaller, smallest. Much, more, most. Warm, warmer, warmest. Many, more, most. Cold, colder, coldest. Hot, hotter, hottest. Right, writer, rightest. Interesting, more interesting, most interesting. Bad, worse, worst. Old, older, oldest. Large, larger, largest. Վարժություն 3. Fill in the missing forms. Լրացրեք բաց թողնված ձևերը. Small, smaller, smallest. Big, bigger, biggest. Bad, worse, worst. Good, better, best. Young, younger, youngest. Cold, colder, coldest. Վարժություն 4. Complete the sentences according to the model. Լրացրեք նախադասությունները համաձայն մոդելի. My room isn't clean. Իմ սենյակը մաքուր չէ. Your room is cleaner than my room. Ձեր սենյակը ավելի մաքուր է, քան իմը. My dad's car isn't new. Իմ հայրիկի մեքենան նոր չէ. Your dad's car is newer than my dad's car. Ձեր հայրիկի մեքենան ավելի նոր է, քան իմ հայրիկի մեքենան։ This book isn't interesting. Այս գիրքը հետաքրքիր չէ. That book is more interesting than this book. Այդ գիրքը ավելի հետաքրքիր է, քան այս գիրքը։ Yesterday wasn't warm. Երեկ տաք չէր, շոգ չէր. Today is warmer than yesterday. Այսօր ավելի շոգ է, քան երեկ։ Anne's doll isn't nice. Աննայի տիկնիկները գեղեցիկ չեն։ Mary's doll is
nicer than Anne's doll. Մերի տիկնիկները ավելի գեղեցիկ են, քան Աննայինը. Your garden isn't beautiful. Ձեր պարտեզը գեղեցիկ չէ. Our garden is more beautiful than your garden. Մեր պարտեզը ավելի գեղեցիկ է, քան ձերը. My room isn't comfortable. Իմ սենյակը հարմարավետ չէ. Your room is more comfortable than my room. Ձեր սենյակը ավելի հարմարավետ է, քան իմը. Tom's computer isn't good. Թոմի համակարգիչը լավը չէ. Mary's computer is better than Tom's computer. Մերի համակարգիչն ավելի լավն է, քան Թոմինը. September isn't a cold month. Սեպտեմբերը ցուրտ ամիս չէ. October is colder than September. Հոկտեմբերն ավելի ցուրտ է, քան սեպտեմբերը. Վարժություն 5. Complete the dialogue with the superlative form of the adjectives. Լրացրեք երկխոսությունը ածականների գերադրական աստիճանով. Is Tom's house big? Թոմի տունը մեծ է. Yes, it is the biggest house in the town. Այն ամենամեծ տունն է քաղաքում. Is Anna a good pupil? Աննա լավ աշակերտ է. Yes, she is the best pupil in our class. Այո, նա մեր դասարանի ամենալավ աշակերտն է. Is your room cozy? Ձեր տունը հարմարավետ է. Yes, it is the coziest room in our house. Այո, սա ամենահարմարավետ սենյակն է մեր տանը. Is their classroom dirty? Նրանց դասասենյակը կեղտոտ է. Yes, their classroom is the dirtiest in the school. Այո, նրանց դասասենյակը ամենակեղտոտն է դպրոցում. Is Mary a beautiful girl? Մերին գեղեցիկ աղջիկ է. Yes, she is the most beautiful girl in our class. Այո, նա մեր դասարանի ամենագեղեցիկ աղջիկն է.